Եվ մինչև մեր քաղաքացիների եւ բանախոսների առաջարկները ձեզ մի փոքր ձոն ունեմ Գյումրին ցույց տվեք ընթերցը Ահա եւ խելագարներին չհարմարվողներին ապստամբներին անհանգստացնողներին գլոր սեբեր քարագուսի անցկերում նրանք ովքեր իրեն այլ կերպ են տեսնում նրանք չեն սիրում արեստական կանոններ եւ նրանք չեն հարգում ստատուս քվոն դուք կարող եք մեջ բերել նրանց չհամաձայնել նրանց հետ չհավատալ նրանց հարաբանել կամ զրբարդել նրանց միակ բանը որ դուք չեք կարողանել անդեսել նրանց Քանի որ նրանք փոխում են իրավիճակը նրանք հնարում են նրանք երևակայում են նրանք բուժում են նրանք ուսումնասիրում են նրանք ստեղծում են ու ներշնչում են նրանք մարդկային ցեղին առաջ են մղում միգուցե նրանք ստիպված են լինել խենթ քանի որ նրանք ովքեր խենթ են այնքան որպեսի մտածեն թե կարող են փոխել աշխարհը Հենց նրանք են, ովքեր դա անում են։ Գեցե Գյումրին, գեցե Շիրակ աշխարհը եւ գեցե այդ հաղթանակը, որ գալու է։ Ողջունում ենք ձեզ։ Սա քաղաքացիական մեր երրորդ ժողովն է, Երևանից եւ Վանաձորից հետո։ Եկել ենք ձեզ հարգելով, ձեզ սիրելով եւ այդ հավատամքով, որ դուք արժանի եք դեպական հանդիպումների եւ դեղագատվության։ Եվ այդ միասնությունը, այդ փոփոխությունը, այդ ազատ, անկախ սահմանադրական Հայաստանը, որը գալու է նոր իշխանությունների կողմից, որոնք գալու են շուտով, ձեր միջոցով, այդ նպատակները մի օրվա բան չեն, մի միտինգի խնդիր, ոչ էլ մի ընդրության անգամ, մի պայքարի հարց, այդ դևական աշխատանք, միասնական հրաբարակ եւ մեր ձեռքը մեկնելով քաղաքական եւ քաղաքացիական դարբեր ուժերին ասում ենք որ ժամը եկել է առանց ուշացման գերդելու միացյալ օրակարգը միացյալ հարթակը որը բերելու է հաջորդ անգամ որ հանդիպենք այս հրաբարակում այդ հաղթանակը որը ժողովուրդը պահանջել է եւ որի համար ինքը ընտրել է անցյալ տարի Եվ դուք արժանի եք։ Մենք արժանի ենք ապրելու անվախ, անկախ աշխատանքով, արժանապատվությամբ, առանց արտակախտի, նորմալ քաղաքում, նորմալ երկրում։ Եվ դա իմ բարդն է ձեր առջև, եւ դա մեր բարդն է մեկս մյուսի։ Շնորհակալություն, որ այս ցուրտ եղանակին ներկա եք։ Եվ առաջին խոսքի համար հրավիրում եմ ձեր հարազատ համակարգացի բարգեշ տասախոս մտավորական ժառանգության Գյումրու ներկայացուցիչ Վահագն Հովհաննիսյանին